Դդմաշենի գրադարանում գրադարանավարի օրվա միջոցառումների շրջանակներում նշվեց գրադարանի տնօրեն Ֆլորա Գրիգորյանի գործունեության 50-ամյակը։ Գրադարանին ու գրադարանային գործին կես դար նվիրած Ֆլորա Գրիգորյանի ավանդը անգնահատելի է Դդմաշեն բնակավայրի կրթամշակութային կյանքի աշխուժացման գործում։ Նրա աշխատանքի շնորհիվ բազմաթիվ սերունդներ կապվել են գրքին ու գրականությանը, հայեցի կրթություն ու դաստիարակություն են ստացել։ Շնորհավորանքի խոսքում ասաց Դդմաշենի վարչական ղեկավարը. Արդեն 60 տարի է Տիկին Գրիգորյանը իր կյանքը նվիրել է գրադարանին, իր աշխատանքային գործունեությունը անցնում է գրադարանում։ Եվ ինչպես բոլորը տեսնում են գրադարանը, ինչպիսի վիճակում է, ինչպիսին է պահպանվել, Տիկին Գրիգորյանը ինչպիսի ջանք և կարելի ասել նաև կյանք է ներդրել գրադարանում, Տիկին Գրիգորյանին ցանկանում ենք սրանից հետո էլ բազում աշխատանքային բեղմնավոր տարիներ։ Գրադարանի ու գրադարանավարի դերի մասին խոսեց ինքը, բազմավաստակ գրադարանավարուհին։ Իր գործունեությանն էլ անդրադարձավ, անցած ճանապարից գոհ է։ Գրադարանավարի համեստ աշխատանքն էլ, ինչպես ինքն ասաց, պատվով է կատարել։ Իր խոսքը համեմեց սահյանական տողերով, ասելով, որ դրանք լավագույնս են բնութագրում իր անձն ու անցած ուղին։ Գրադարանը տաճար է, որտեղ պիտի մտնել գլխաբաց։ Գրադարանը շատ անվանումներ ունեցել, գանձատուն, գրատուն, շտեմարան, վկան մեր լարյուված մատենալարանը, ձրագրերի շտեմարանը, վկան ազգային գրադարանը, տպագիր գրքի պահուցը, վկան խնկուակոր գրադարանը մանկական, մենը կարևորել են յուրաքանչյուրին ես արժանավորում։ Գրադարանը հանրագիտարան է, հանգեմանի զրակայության, որ գրադարանավարը հանրագիտարանի բանակ է։ Գրադարանավարը պիտի լինի շատ պատրաստ, կիրթ և շատ ճաշակով։ Ես չգիտեմ, ես այդ շրջանակի մեջ տեղավորվել եմ թե չէ, բայց արդեն 5-10 ամյակ շարունակ ես ձեռքս ժամապահից գոյություն պահել եմ գյուղի կրթական մշակութային զարգերակի վրա, աշխատելով ուսուցիչ, աշխատելով երկար տարիներ դասախոս, բայց գրադարանը ոչ մի բանի չեմ կարողացել փոխել։ 16 տարեկան ոտք դրեցի հասարակություն, հայրս մայրս Գիգորի նման ասեցին, մեկ օր կաշխատես, մարդավարի կաշխատես։ 5-10 ամյակ շարունակ ես չգիտեմ, կարողացել եմ արդարացնել իրենց սպասելիքները, բայց հայրս ժպտում էր և հասարակություն վերաբերմունքը ցույց տվեց, որ ինչ-որ մի բան արել է 16 տարեկանին։ Հետո հետագայում ստացա դյութակահարի, մատենագետի և բանասերի կրթություն, ուսիս աշուն ջուրտարի պապիս Սազը, թերիստագրքեր ու գրքեր, ծննդավայրիս Քարքարոտ ճանապարհի իբրև շոսե, և այսպես հայրենի հողին ու գյուղին նվիրված հասկացա, որ գյուղին ծննդավայրն է, իսկ հայրենասիրությունը մեծ պատասխանատվություն։ Ահա այդ մեծ պատասխանատվությամբ ես քայլեցի գրքեր, ճանապարհ անցա, և ամեն առավոտ ներս մտա բարևելով մեծած մեծերի դասին, աշխատեցի ազնիվ լինել ընկերների շրջապատի հետ, ինչ կարողացա արեցի, դիտեղ իշխան ուտեղ, ուտեղ համեստ հողիվ, ուտեղ չտպեն եղել։ Մեկին մոտ մտերին, մեկին հազիվ ծանոտ, մեկին խորդ եմ եղել։ Միտեղ զարտնած անտար, միտեղ խնձատ հողիտ, միտեղ կորդ եմ եղել։ Ինչ եղել եմ եղել, միայն չասեք, թե ես հավելորդ եմ եղել։ Ես կատարյալ մարդու Մարգարեի Աստծո հավաքորդ եմ եղել։ Ես եմ բարձր եմ եղել, ես շիտակ եմ եղել ու երազի նման, և իմ անցած երկար ճանապարհի նման խորդ ու բորդ եմ եղել։ Ֆլորա Գրիգորյանի գործը տարբեր ժամանակներում գնահատվել է ըստ արժանվույն։ 2003 թվականին արժանացել է Դդմաշենի պատվավոր քաղաքացու կոչման, 2011-ին ստացել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի վաստակավոր գործչի կոչում և ոսկե մեդալ, 2015-ին երկարամյա աշխատանքի համար պարգևատրվել է Հակոբ Մեղապարտ հուշամեդալով։ Բազմավաստակ գրադարանավարուհու 50-ամյա գործունեությանն անդրադարձան ու գնահատանքով խոսեցին նրա գործընկերները։ Ֆլորայի գլխավորությամբ այս գրադարանը տեսանելի է բոլորի համար, ընդունված է բոլորի համար, օրինակի ծառայում բոլոր մեր համակային գրադարաններին։ Գեղարքունիքի մարզային գրադարանի տնօրեն Մարիամ Համբարձումյանը նշեց, որ տարբեր առիթներով այցերի շրջանակներում մշտապես հիացել է դպրոց գրադարան սերտ կապով, ինչը հմուտ գրադարանավարի և մանկավարժի մեծագույն ձեռքբերումը համարեց, նրան հանձնելով պատվոգիր և նարեկ ի հիշատակ իրենց համագործակցության։ Այսօր մենք առիթ ունենք մեկ անգամ ևս գնահատելու, արժևորելու գրադարանային ոլորտի մեծ նվիրյալ
տիկին Ֆլորայի անխոճ աշխատանքը։ Նրա նվիրվածությունը իր գործին անսահման է։ Նա պատասխանատու է, ստեղծարար և նորարար։ Տիկին Ֆլորայի շնորհիվ այս գրադարանը դարձել է մտքի, պատմության և հնագիտության պահոց, որտեղ ամփոփված է այս տարածքի պատմությունը։ Հարգարժան Տիկին Ֆլորա, Գեղարքունիքի մարզային գրադարանը սիրով շնորհավորում է ձեզ աշխատանքային գործունեության 50-ամյակի արդիվ և մաղթում առողջություն, լավատեսություն, աշխատանքային ստեղծագործական հաջողություններ։ Կեսդարի աշխատանքային գործունեություն հյուսած գրադարանավարուհուն շնորհավորեցին և գնահատանքի խոսքեր հղեցին Դտմաշենի միջնակարգ դպրոցի տնորենն ու մանկավարժները, Գեղարքունիքի մարզպետարանի ներկայացուցիչը։ Դուք 50 տարի այս պետության համար զինվոր եք, զինվոր, որը ծառայում է իր բնակավարում ու կատարում իր գործը լիարժեք ու ամբողջական։ Երանի թե ձեր նման մարդիկ շատ լինեին ու բոլոր բնակավարներում նման նվիրյալները շատ լինեին։ Ինձ թվում է, որ այս բանաստեղծության տողերը իհարկե քեզից կասեմ ձեզ վերաբերում, թե որ ապրում ես, ապրիր այնպես, փոթորիկները միշտ տեսնեն քեզ, և այնպես սիրիր կյանքը մարդկանց, որ նա ես ետք ու անցած ճամփին զգաս, որ կյանքը դիզուր չես անցել, մի հարահետել դու ես բացարել, չափսոսած քո կյանքը վարարում, ասես, ապրել եմ ես էլ աշխարհում, և լով դուք իրավունք ունեք ասելու, որ ապրել եք, արարել եք, ստեղծագործել եք։ Քանի որ Տարին Չարենցյան է գրադարանավարի օրվա շրջանակներում գիրս մնահիշատակող խորագրով գեղարվեստական միջոցառմամբ Դտմաշենի գրադարանի ակտիվ ընթերցողները ներկայացրին մեծ բանաստեղծի կյանքն ու ստեղծագործությունը։